Հաղթանակ զբոսայգում մարդաշատ է, հուզված ծնողներ, հարազատներ ու հարյուրավոր նորակոչիկներ, կազմ պատրաստ զինվորական երդումը տալու։ Հայրենիքին անձնվիրաբար ծառայելու խոստումը տալուց հետո տղաները լիարժեք ստանձնելով զինվորական պարտականությունները քանաքերի կապի գնդի շարքերը կհամալրեն։ Ուտե դժեմ երդում, ոչ պատժվում օրենքի, ամբողջ խստությամբ։ Երդում են։ Մենք երազել ենք հարյուրավոր տարիներ, որ մեր որդիները ծառայեն եւ մենք ծառայենք Հայաստանի Հանրապետության զինված ուժերում եւ այսօր մենք դա ունենք, դա փաստ է։ Ես կաշխատեմ արդարացնել բոլորի հույսերը, այդ թվում նաեւ իմ հրամանատարների եւ ամբողջ հայ ժողովրդի, ովքեր հույս են դնում իմ վրա։ Նորակոչիկների հարազատները հուզված են, բայց եւ վստահ են։ Իրենց զավակները հայրենիքի առաջ պարտքը պատվով են կատարելու։ Շատ հպարտ եմ, որ իմ թոռնիկը ծառայում է մեր հանրապետության զինված ուժերում, եւ մենք մեծ վստահ եւ ապահով ենք զգում, երբ մեր երեխաները պահպանում են մեր սահմանները։ Բոլորն են ծառայում, որ մենք ենք խաղաղ, հանգիստ ապրենք, աշխարհին խաղաղությունն էլի մեր երկին, թող բոլորն են գնան, ծառայեն, բարով գնան, բարով գան։ Տիկին Քնարիկն արդեն երկրորդ թորանն է բանակ ճանապարհում, առաջինը Արցախում, Թալիշում է ծառայելու ապրիլյան պատերազմին պատվով մասնակցել։ Իմ երկրորդ թոռնիկը Արգիշտին, կարծում եմ, որ պատվով կկատարի իր անվանը ագուցված հայոց մեծերի պատմությունը եւ նույնպես եղբոր նման կծառայի իր հայրենիքին, չխնայելով իր ոչ մի ուժը։ Փոքրիկ Մարիան էլ թեկուզ շատ է եղբորը կարոտելու, բայց հպարտանում է, նորակոչիկ եղբայրը ծառայության դժվարություններից դժգոհելու փոխարեն ուրախանում է, որ զինվոր է դարձել։ Ես դրանով շատ եմ ուրախանում, որովհետև իմ աղբերը ամենախիզախ եղբայրներից մեկն է։ Ես շատ եմ սիրում իմ եղբորը, ինքը ամենալավ զինվորն է դառնալու։ Երթումը տրված է ծառայությունը սկսված պաշտոնապես, ապագա կապավորները շարային քայլքով են անցնում։ Հայկ Սահակյան, Հովհաննես Քյուրքչյան, Երկիրն այսօր։